ձևում շաղնակել մեր նախկին իշխանությունների ջանքերը։ Ընդամենը մի օրինակ բերեմ։ Ես, երբ որ ազգային ժողովի փոխնախագահ էի, Վիեննայում Բրատիսլավայում, Պրահայում, Տալինում, Վիլնուսում, Ռիգայում, Սանկտպետերբուրգում, Նիկոսիայում, Աթենքում եւ դարձին գործընկերները, բայց ես առնվազն գոնե այդքան մայրաքաղաքներում կազմակերպել եմ հայոց ցեղասպանության դատապարտման ցուցահանդեսներ եւ պարլամենտներում։ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը կազմակերպում է իր այդ դմդմփուի հեղաշրջման ցուցահանդեսներ։ Էսա մեր տարբերությունը։ Մարդկանց համար իրանց հեղաշրջումը եւ իշխանազարդումը ավելի կարեւոր է, քան համազգային խնդիրները։ Եվ ես հենց սրանով եմ բացատրում դրա լռությունը ցեղասպանության մասին խոսելու փոխարեն։ Ելույթը նայում ես, ելույթի առուցի բաժինը իր հեղափոխությունից է խոսում։ Արա, բա այն ջան, բա մեր համայնական խնդիրները։ Ես դրա համար եմ ասում, ինքը նեոբոլշևիզմի վառ ներկայացուցիչ է։ Եվ Լենինն ու Տրոցկին էլ որի կան նեոբոլշևիկները, ամեն ինչը ջնջեցին։ Ամեն ինչը։ Եվ իրանց համար կարևորը բանն էր Օկտեմբերյան հեղափոխությունը։ Բայց այսօր ոչ մեկը Օկտեմբերյան հեղափոխությունը չի հիշում։ Էլի Պետրոս Մեծինեն հիշում, Եկատերինայինն հիշում, Ստոլիպինին հիշում, Սպերասկունին հիշում եւ այդպես շարունակ։ Նիկոլ Փաշինյանը ուզա, չուզած իր իշխանությունն է սպիսի, ինքնասիրի արված իշխանություն, որը չունի իզմեր, ինքը դատապարտված է Ծիրասկուի։